Այնպես ինչպես հասարակությունն են կալում, մեզանից մեկը ազգային ժողովի պատգամավոր պատգամավորության թեկնածու Կարեն Կարապետյանը այս անգամ Լոռու մարզային գրադարանում է։ Կուզեք այս այցերին նախընտրական քարոզարշավ անվանեք, կուզեք հանդիպումներ, իրականում սակայն ընթացող գործընթացները ավելի խորքային բնույթ են կրում։ Կարապետյանը իր տեսակետները ներկայացնելուց զատ տեղում լուրջ ուսումնասիրություններ է կատարում, մոտիկից ծանոթանում տվյալ ոլորտի խնդիրներին, ոչ ինքնանպատակ, ապագայում յուրաքանչյուր լուրջ խնդիր տեղափոխվելու է նախ բանակցությունների դաշտ, ապա լուծման փուլ։ Այդ ամենը անելու համար պատգամավորը սովորաբար սեփական հնարավորություններն է գործի դնում հար եղած դեպքում, հաշվի առնելով տվյալ ուղղությամբ պետության հնարավորությունները, նպաստում, միջնորդում, որ այս կամ այն ծրագիրը կյանքի կոչվի։ Այդպես եղել է տարիներ շարունակ և պատահական չէ, որ տարեց տարի իր ընտրատարածքում հաջողության հասել է վստահության ամենաբարձր մթնոլորտում։ Նույն տրամադրվածությամբ հասարակության յուրաքանչյուր խնդիր իրենը համարելով, այսօր էլ կանգնած է իր մեծ ու փոքր հայրենիքի կողքին։ Դրա վկայությունը նաև, որ երրորդ անգամ առաջադրվելուց 5 տեխնացուի մեջ ես իմ ընտրատարածքում ավարտել եմ 90%-ն է։ Սա խոսում է հիշողվանի մասին։ Կես կատակ, կես լուրջ ընկալեցին, ժպտացին, ժպիտով պատասխանեց, բայց հստակ է ասում, սեփականատիրոջ վստահությամբ ու ծառայելու պատրաստակամությամբ, ինչ արել ենք, լավ ենք արել, էլի ենք անելու։ Արել ենք որպես հայրենի, մեր երկիրն է լավ է դարել, անելու ենք, էլի անելու ենք, ինչ ենք անելու չեմ ասի։ Հաջորդ թիվ գրադարանավարների հետ անկեղծ, բաց տեքստով Կարապետյանը խոսում է արկախնդիրներից, ներկայացնում երկրի զարգացման ու առաջընթացի հետ կապված իր տեսակետները, տնտեսության աշխուժացում, զարգացում, մտավոր ներուժի ակտիվացում, աջակցություն սոցիալական ոլորտում, կրթական համակարգում լուրջ ներարկումներ և այլն, սրանք օրակարգային անհրաժեշտություններ են և այլևս ժամանակ կորցնելու ոչ իրավունք, ոչ էլ առավել ևս հնարավորություն չունենք, ասում է, և պատահական չէ, որ արդեն տեսակների կռիվ սկսվել, դաշտը դանդաղ, բայց ազատվում են նրանցից, ովքեր պետության հնարավորությունները իրենց են ծառայեցնում, որպեսի շարունակվի գործընթացը հասարակության աջակցությունն է պետք, որն էլ հենց կդառնա շարժիչ ուժը, ինչպես իր, այնպես էլ նրանց համար, որոնց համախոհ է համարում։ Եթե շարժիչ ուժը մի կուտակում կրնի, որտեղ հայրականը եթե չի չորացել, և եթե հիշում է Տաթևյան պատերազմը, որ միշտ մարդիկ ասում էին, որ եթե այս անգամ պատերազմ եղավ, որևէ մեկ պատերազմ չի գնալու, բայց մի ամբողջ ազգ, մի բրոնզ դառավ, մեկ մարդ դառավ ապրիլյան օրերին։ Էս էլ եթե ճիշտ ուղղությամբ գնա, այդ ուժերը կմիանան ու բրոնզ կդառնան։ Պետք է խուսափել վատթարագույնից, այն է հայկական կապիտալի արտամղումը, ավելացնում է պատգամավորը, եթե պետությունը առողջ է, միջին խավը մեծ պետք է լինի, իսկ ինչ ունենք այսօր, արատավոր երևույթներ, որոնք էլ խոչընդոտում են ցանկալի առաջընթացը։ Սա է արատավոր երևույթների հիմքը, հենց այն երկխոշորացումներն են, որոնք թույլ չեն տալիս փոքր և միջին բիզնեսին հայտնվել տնտեսական դաշտում և մասնակցել վերադարձության պրոցեսին, որպեսզի իրենք էլ կարողանան զարգանան, աշխատողներ ունենան, իրենց ընտանիքները պահեն։ Հերթը հարց ու պատասխանինն է, գրադարանավարներից մեկը հարց ուներ, կտար այդ հարցը, թե չէ, հայտնի չէ, բայց որ Կարապետյանի կարգախոսը կարդաց, այս ու այն կողմ չընկավ։ Հարցը արտագաղթին էր վերաբերում, ավելի ճիշտ ոչ թե հարց էր, այլ մտահոգություն, ինչպես անել, որպեսի կանխվի այս վիճակը։ Կարապետյանը հիշեցնում է, հատկապես մտավոր ներուժի արտամղումը ազգային անվտանգության խնդիր է համարում, իրեն էլ նույնքան մտահոգում է ստեղծված իրավիճակը, զավակներից ու 5 թոռներից սկսած յուրաքանչյուր բանիմաց երիտասարդ, վերջապես հայ մարդ պետք է ապրի Հայաստանում, գիտի ինչպես հասնել դրան, նաև գործում է։ Եվ հետևողականություն քաղաքական ուժերի մեջ, որպեսզի այդ մթնոլորտը ջարդես։ Այնքան լավ ուժեր ունենք, որ նա գործի։ Եվ վերջում, էլ ինչ հանդիպում առանց լուսանկարի։ Երեխիս, մեր չբռնենք, մեր ձարդենք, ես իրենք։ Եթե կողմեն Կարեն Կարապետյանին և իրան ենք ընտրելու, մեր ձայնը տալու ենք իրան, որովհետև այդ մարդուն ենք շատ հարգում ենք, սիրում ենք ու մտածում ենք, որ շատ լավ կլինի։ Կողենք, անպակոր կողպարեշ չկար, մենք վստահում ենք, շատ հաճելի մեր հոգսերը հասկացող, ես այդ տպավորությունը ստացա, որ մեր հոգսերի մասին անհանգստացող, մեծ հույսեր եմ կապում, որ
մինչև հիմա ինչ գործնեություն որ կատարեն, շարունակելու են կատարել։ Ես ճիշտ է հարց տվեցի, որովհետև իմ անհանգստությունը արտագաղթել է, որ նույնպես իրենք այդ մասին տեղյակ էր այդ անհանգստությանը իմ հարցին, և ինձ լիարժեք պատասխան տվեց։ Ես շատ լավ տպավորություն ստացա իր ելույթից, մեր ամենօրյա հոգսերից խոսեց։ Հոյակապ, ընտիր, հայրենասեր, ճիշտ մարդ։ Տաշիր բարեգործական հիմնադրամը Կարեն և Սամվել Կարապետյանների նախաձեռնությամբ հայ ընթերցասերներին է ներկայացնում հայ մեծանուն բանաստեղծ Վահանտերյանի «Թավշև» հոգևոր երկերի նոր հրապարակված ընտրանին։ Ժողովածուն իր մեջ ներառում է Վահանտերյանի գրեթե ողջ գրական ժառանգությունը, բացառությամբ սևագրությունների և տարբերակների։ Գիրքը ունի երկու նպատակ։ Հիմնականում առաջին նպատակը դա հայ սկսնակ պատմաբանների համար ստեղծել դաշտ, որպեսզի արագ կարողանա ինֆորմացիա հավաքեն նրանք հայոց պատմության մասին ուրիշ օտար աղբյուրներից, և նաև ինքնաճանաչողության համար, որպեսզի մենք հասկանանք, թե ով ենք եղել ուրիշի աչքերով։ Եվ երկրորդը, որը ժամանակային առումով ավելի արդյական է, մեր տարածաշրջանում տեղեկատվական հակամարտության ժամանակաշրջանում ենք ապրում, և մեր հարևանները իրենց գումարներով, նավթային գումարներով փորձում են իրենց համար պատմություն կերտել։ Հիմնականում որ ժամանակ նաև մեր հաշվին։ Մենք այդ խնդիրը պարկասցու չունենք, մենք ուզում ենք միայն փաստերով, իրականությամբ ցույց տալ մեր պատմությունը։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։